Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի Ավագանու 28 թվականի արտահերթ նիստի հուլիսի 10-ի նիստի օրակարգը հաստատելու մասին։ Ծանոթ եք օրակարգին, հարցեր ունեք, կիրարկենք։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի 26 թվականի բյուջեի երկրորդ եռամսյակի կատարման մասին, Լոռու համայնքի տարի հաղորդումը ի գիտություն ընդունելու մասին։ Ներկայացնում է գյուղի։ Ուրեմն սեփական եկամուտները հովանավորված են եղել տարվա համար 188 միլիոն 208 միլիոն հազար, հաստատ արել է 113 միլիոն 402 հազար, այսինքն 62%-ով։ Ըստ հարկատեսակների հետևյալ պատկերն է։ Գույքային հարկերի անշարժ գույքից 39 միլիոն 817 հազար կատարել են 10 միլիոն 363, այսինքն 26,2%, այդ թվում շենքերի գույքը հարկը 26,3%, հողի հարկը 103,3%, անշարժ գույքի հարկը 13%։ Փոխադրամիջոցների գույքը հարկը պլանավորված է եղել 28,534, կատարվել է 8 միլիոն 27 հազար դրամ, 21%։ Տեղական տուրքերի պատկերը հետևյալն է, ուրեմն շինությունների թույլտվության համար, շինարարության թույլտվության համար 300 հազարի դիմաց 30 հազար, 10%, քանդման թույլտվությունը 10 հազարի դիմաց չկա որևէ բան, ոճրի ցուցիչների դիմաց 300 հազարի դիմաց 300 հազար պլանավորված է եղել 448 հազար դրամ է կատարվել 143%։ Վարձակալությունից եկամուտներ, հողերի վարձակալության գծով 11 միլիոն 551-ի դիմաց 4 միլիոն 289, այսինքն 37,1%, այդ գույքի վարձակալությունից 840 հազարի դիմաց 420 հազար, 50%, տեղական վճարների գծով շահագործման թույլտվության համար 40 հազար դրամ պլանավորված է եղել, մուտք չկա, մրցույթների աճուրդների կազմակերպման համար 100 հազարի դիմաց 145 հազար դրամ, այսինքն 145%, աղբահանության վճարը 4 միլիոն 160 հազարի դիմաց 1 միլիոն 639,4, այսինքն 39,4%, ջրմուղի համար ջրի և աղբավճարը 2 միլիոն 400 հազարի դիմաց 1 միլիոն 339, այսինքն 55,8%, մանկապարտեզի ծնողական վճարը 924 հազարի դիմաց 467, 54%, ակտիվ փաստաթղթերի պատճեններ տրամադրելու համար 10 հազար դրամ պլանավորված է եղել, մուտք չկա, ինքնակամ շենքերի շինությունների համար 300 հազար դրամի դիմաց 26 400, այսինքն 88%, տուժել տուգանքների գծով մուտքեր 100 հազար դրամ պլանավորված է եղել, մուտք չկա, և այլ եկամուտների գծով պլանավորված է եղել 99 միլիոն 197, մուտք եղել 86 միլիոն 207, այսինքն 86,9%։ Ամեն դեպքում տարվա առաջին 20-ամյակի համար վատ չի, ոչ մի անգամ եկամտային մասը չենք էլ պլանավորում ավելի շատ, որովհետև առաջի նույնիսկ երեք եռամսյակի դեպքում մենք փորձում ենք հնարավորինս մարդկանց հարկերի առումով վատթար թողանք, իրանք այդ գումարները նպատակաուղղեն արտամուտքի քննարկումների գնման, այլ որ գալիս արդեն վերջին եռամսյակ, այդ մարդուն արդեն մենք անհանգստացնում ենք։ Հիմա հիմնականում այն մարդիկ են, որ անասնապահությամբ են զբաղվում, կաթից է եկամուտը, աշունը ավելի շատ կերի կուտակումը, ավելի շատ ծանրաբեռնվածություն առաջանում, այդ մարդկանց որ կարելի է վճարել, մնացածը մենք հաջողությունը գրանցում ենք այն դեպքում, երբ տարվա սկզբից վերջի պարտամուտքի փողը թերի չենք անում, որ ասենք հարկը դիմցի, հարկը դիմցի։ Հարցեր ունենք, կիրարկենք։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի 26 թվականի, Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի 26 թվականի հողային հաշվեգրի հաստատելու մասին։ Ձեզ ներկայացնենք, ներկայացրեք։ Լոռու մարզի Լոռու համայնքի հողային հաշվեգրի Կային, կային։ 26 թվականին կատարվել եղել փոխանցումներ։ Համայնքային սեփականություն հանդիսացող 11,196 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողատեսքից 832 հեկտարը փոխադրվել է խոտհարքի։ 5039.5 հեկտար արոտից 1.22 հեկտարը փոխադրվել է բնակավայրի պետական նշանակության հասարակական կառուցապատման հողատեսքի։ Քաղաքացիների սեփականություն հանդիսացող 2.48 հեկտար արոտից 0.6 հեկտարը փոխադրվել է հասարակական կառուցապատման հողատեսքի։ Համայնքային սեփականություն հանդիսացող 5039.85 հեկտար արոտից 1.38 հեկտարը փոխադրվել է հանգստի համար նախատեսված հողերի։ 2.22 հեկտարը ընդհանուր օգտագործման գործնական նշանակության հողերի։ Քաղաքացիների սեփականություն հանդիսացող 2804.61 հեկտար վարելահողից 1.21 հեկտարը փոխադրվել է խոտհարկի։ Համայնքային սեփականություն հանդիսացող 516.12 հեկտար խոտհարկից 0.2070 հեկտար բնակավայրի պետական նշանակության հասարակական կառուցապատման հողատեսքի է փոխադրվել։ Քաղաքացիների սեփականություն հանդիսացող 1559.31 հեկտար խոտհարկից 0.1 հեկտարը փոխադրվել է հասարակական կառուցապատման հողատեսքի։ Քաղաքացիների սեփականություն հանդիսացող 1559.31 հեկտար խոտհարկից 1.20 հեկտարը հատուկ պահպանվող տարածքների հանգստի համար նախատեսված հողերի է փոխադրվել։ Քաղաքացիների սեփականություն հանդիսացող 0.44 հեկտար գյուղատնտեսական այլ հողատեսքից 0.44 հեկտար հողատեսքը բնակավայրի նպատակային նշանակության հասարակական կառուցապատման հողատեսքի է փոխադրվել։ Համայնքի սեփականություն հանդիսացող 68.38 հեկտար բնակավայրի նպատակային նշանակության այլ հողերից 0.64 հեկտարը բնակավայրի նպատակային նշանակության հասարակական կառուցապատման հողատեսքի է փոխադրվել։ Համայնքային սեփականություն հանդիսացող 68.38 հեկտար բնակավայրի այլ հողից 0.44-ը բնակելի կառուցապատման հողատեսքի է փոխադրվել։ Քաղաքացիների սեփականություն հանդիսացող 0.27 հեկտար բնակավայրի նպատակային նշանակության այլ հողերից 0.22-ը փոխադրվել է բնակելի կառուցապատման հողատեսքի։ Համայնքային սեփականություն հանդիսացող 2.14 հեկտար բնակելի կառուցապատման հողատեսքից 0.016 հեկտար բնակավայրի նպատակային նշանակության հողից բնակելի կառուցապատման հողատեսքի է փոխադրվել։ Լավ, հարցեր ունենք։ Հաստատենք, պարոն հաշվիչ։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի գույքի ցանկում փոփոխություններ կատարելու մասին։ Քանի որ 9 տարի շարունակ գույք են ձեռք բերել, բայց գույք չեն խոտանել, փութագրել էր հիմնականում ջերմուցիչ է կոչվում գիտեք, ցանկացիներ կար վնասված, թե կա ЮՊՍ-ները, որ կայացել տանկի աշտերողությամբ տարի անգամ է տարին առավելագույն ժամկետապես կտակվել, միասին պես բնակավայրերի Այո, ուղղակի լծված է, եթե ցանկի հետ կապված հարցեր ունեք, հիմնականում ու կան, ասենք թե ապրանքներ, որոնք ստացվել են խոշորացումից առաջ եղել ցուցակում, տենց մաշված լրիվ շարքից դուրս եկած ապրանքների փոքրազրիկ արագամշակական շատ։ Եթե ցանկի հետ կապված Հիմնականում մասնագիտական մենք եզրակացություն չպահանջում։ Հա, մասնագիտական եզրակացություն չպահանջում։ Ցանկը ուղարկված է։ Հա, ցանկը ուղարկված է։ Ուղարկված է, տեղադրված է նաև համայնքի պաշտոնական կայքէջում, նիստից հետո էլի կուղարկվի ձեր Իսկ բանը ավելացումը կա, թե մենակ եք դժգույններ։ Չէ, ավելացում չկա։ Լավ, եթե ծանոթ եք, եթե պետք է անվանական թվարկի, եթե չէ, հաստատենք։ Հայաստանի Հանրապետության Լոռու 2026 թվականի համայնքային սոցիալական ծրագիրը հաստատելու մասին։ Հարգելի համայնքի ղեկավար, հարգելի հավաքման անդամներ, գործընկերներ, ձեր հաստատման եմ ներկայացնում Լոռու համայնքի սոցիալական ծրագիրը, որը մշակվել է 2026 թվականի համար, որը բնակիչների սոցիալական կարիքների գնահատման հիման վրա։ Ծրագիրը մշակվել է Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության, այդ թվում սոցիալական աջակցության ոլորտը կարգավորող իրավական ակտերի և համապատասխան մեթոդական ուղեցույցների հիման վրա։ Ծրագրում ներառված են սոցիալական աշխատանքի հիմնական հիմնական ուղղությունները, գնահատման գործիքները, աջակցման միջոցառումները, պատասխանատու անձինք և իրականացման ժամկետները։ Ծրագիրը բաղկացած է 8 ենթածրագրերից։ Ծրագրի նպատակն է ապահովել համայնքի խոցելի խմբերի հասցեական աջակցությունը, բարելավել սոցիալական ծառայությունների արդյունավետությունը, նպաստելով բնակիչների կյանքի որակի բարելավմանը և սոցիալական ներառմանը։ Հաշվի առնելով վերոնշյալը, խնդրում եմ քննարկել և հաստատել Լոռի Բերդ համայնքի 2026 թվականի սոցիալական ծրագիրը։ Ծրագիրը ուղարկված է իրենց։ Կարծում եմ, տեղադրում եմ։ Հա, իսկ շատ ծավալուն է։ Այո։ 8 ենթածրագրից է բաղկացած, որ իր մեջ ներառում է, հակիրճ ասեմ, բնաիրային աջակցություն, տիրազուրկ անձանց հուղարկավորություններ, բժշկական աջակցություն, այդ թվում նաև բարեգործական հիմնադրամների հետ համագործակցություն, ներկայումս Այո, աջակցությունը նախապես հաստատվել է ըստ կատեգորիաների, ինչ բերում ենք տրամադրելու, ավելի բացվածքային է ներկայացված ծրագրում։ Այնտեղ նաև ամբողջ ինը բնակավայրերի դեմոգրաֆիկ վերլուծությունն է և հետագա մեր անելիքը մինչև 26 թվականի տարվա վերջ։ Ծրագիրը ինքնին իրենից ենթադրում է 3 տարվա, այսինքն տեսլական, բայց քանի որ, ասեմ, ներկա փոփոխություններով պայմանավորված նոր, ասենք, խոշորացման տրամաբանության մեջ մենք նկատի ենք ունեցել միայն 26 թվականի մասով, հետագայում կքննարկենք նաև 27 և 28 թվականների համար։ Հարցեր ունենք։ Մեր համայնքը նաև ուղղությամբ էլ է բոլորին գերազանցել, ինչքան հնարավոր է բնակչի ավելի մերձ հարաբերության մեջ են, կարիքները ավելի ժամանակը ճիշտ են հատված ու այսինքն մեր նաև դիմելու արդյունքում բավականին ծրագրեր է կյանքի կոչվել, առաջիկայում նաև մեկ, թե երկուսը հաստատվեց ընտանիքների բնիկներով ապահովելու։ Ծրագիրը հաստատման փուլի մեջ է, դոնորներ գտնելու այդ փուլի մեջ է, բայց հիմա ներկայումս ունենք 180 երեխա ճամբար ուղարկելու հնարավորություն երկու տարբեր ճամբարներ, որը աննախադեպ է։ Հաստատենք։ Այլ հարցեր չունենք, իսկ ընդհանուր ձեր կողմից առաջարկ հարցեր կան։ Վերջացնենք։ Հուլիսի 3-ից հետո որևէ փոփոխություն ջրային սակագնի մեջ կլինի, թե ոչ։ Չէ, ջրի սակագին 147 դրամ է ու Ես էլ 180 դրամ։ Ուղարկել է մարդիկ պատմում ժշկության, որ ասում են 200 դրամով են։ Դա ուղղակի սոցիալական թե կա փոփոխություն։ Չէ, 170 դրամ է, ուղղակի սենց կապված նաև խնդիրներ առաջացան, կոնկրետ Ուռուտի վերաբերող ամբողջ գյուղը ջրամատակարարումով ապահովված է ու գյուղի մի կեսից չոչիկներ, չգիտես ինչի հետ է պտտվում, ընդամենը շատ կարճ ժամանակ ստացվեց, հենց որ ասենք ջուրը նաև օգտագործում էին ու կար, հիմա արդեն կողմանկրած է, ջուրը փակ է, միանգամից ասենք օգտագործելուց բացում են, ասենք ցանցը ընդհանուր լիքն է, հենց սկսում է ցանցը հետ գնալ, գյուղի կեսից վերը տիրանները բացում են։ Ու ասենք ավելի քիչ օգտագործում են, անդադ այդ վակուումի ներծծման հաշվին ջրի հաշվիչները հետ է հարկվում։ Այսինքն ինչքան գնում է, դեռ ջրի պարկ առաջանում։ 0-ից 0-ից արդեն 0-ին է սկսել։ Չնայած այդ մարդիկ կարող է խոսքը ասենք շատ շուտ, ասենք չենք անի իհարկե, բայց ավելի վնաս անեն, մենք էլ կպարզենք, որ խոսքը ասենք, ես ինքը արդեն 999 200 մետր ջուր է, արդեն 0-ն են անցել։ Ասենք այդ է կապված, ասենք ջուր, մինուսից էլ է շատ պետք գնալու, 0-ից։ Ասենք այդ խնդիրն է, ասենք մենք ջուրը կա, բնակիչը ստանում, ասում, դե հաշվիչը օգտագործի, արդեն մեր հաշվիչը հետ է։ Հիմա արդեն մենք խոսացել եմ 50 ընդհանուր, կարող 50 նույնիսկ պակաս է էլի, ավելի վերևի բնակիչների, տնտեսությունների, բան, գրապաններ կտեղադրվեն, որ հենց վակուումի հաշվին ջուրը հետ չի գնա, օդի հաշվին հաշվիչը հետ չի պետք։ Ասենք որոշակի խնդիր տեղ է, այսօր էլի ջերմուկայով հիմնարկից զանգել են, յուրաց, որ էլի պարկի հետ կապված էլ է, այսինքն ջուրը կա, անջուր ընտանիք չկա, նույնիսկ կարելի ասել ամեն օր, թե Երբ որ կա մի օր չի։ Երբ որ կա մի օր չկա, բայց մեկը հաշվի չի բերում։ Այսինքն մի ասենք այդ 20 դրամ, որ անհատս էական չի, ընդհանրապես մի 100 դրամ միայն չի։ Այն ժամանակ ասում են, դե մերը վերև է, չկա, մեր վերև է, բայց կա, բայց հենց որ արդեն կողը սկսում է դատարկվել, հա չի պահպանում, դրանը բացում։ Բացում է, որ պետք է։ Ասենք, չգիտեմ, ասենք, ոչ, էդ էլ անում ենք, նորմալ, ասենք, նորմալ գործում, բայց մտավախություն կա, որ կարող է սա միանգամից զրո դառնա, մեկ էլ 9900 մետր դառնա այդ մարդը հաշվի չէ, ասենք, դրա դերը չար։ Չենք ասում, դե։ Հա, 40 դրամ ասել եմ։ Այլ հարցեր։ Վերջացնենք։ Օրակարգը սպառված է, շնորհակալություն։